Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պատանյան սմբատյանների հայրենի սմբատյանները կանոնավորված են, խնդրեմ այս հարցն անդրադառնալ։ Տեսեք, այս կոնտեքստում որպեսզի չընդհատեմ, ինչ ունեք ասելու այն մտավորականներին, այսպես կոչված, ովքեր տղեր, հայրենիքը ձեր կարիք ունի, տղեր պատերազմի օրերին կոչեր էին անում։ Տեսեք, սմբացյանների հետ կապված անձնական բանի դաշ չեմ մտնելու, երկուսին էլ ճանաչում եմ, ընդ որում որդին աշխարհահռչակ դիրիժորը և Հայաստանին միանշանակ պատիվ չի բերում նման գործելավոր չէ, բայց կարծում եմ այս ձերբակալման հիմքում դրված հենց քաղաքապետի ընտրությունները, երևի թե Նիկոլենք հոտա առել են, որ քաղաքապետի ընտրությունների ընդդիմությունը կարող է նաև սատարվել մշակույթի գործիչների կողմից և մի քայլ առաջ արեն Նիկոլը, մշակույթային գործիչների է ձերբակալել, կալանավորել, որպեսզի դա լինի ազդակ մնացած այլ գործիչների համար, որպեսզի 20 անգամ մտածեն միանալուց առաջ։ Միանշանակ ինձ այդպես է թվում, որ այս կալանավորումը կրում է իր մեջ երկու նպատակ. Մեկ, գույքի վերաբաշխում, չեմ զարմանա, եթե պարզվի, դա արդեն նշանակությունից հետո, որ սմբացյաններին օրինակի համար առաջարկել են ինչ-որ գույքեր նվիրել այս կամ այն մարդկանց, դա մեկ, և երկրորդը կրկնում եմ, տեսակը, ի վերջո սմբացյանների տեսակը, դա արժեքային տեսակ է Հայաստանի համար, սա մի խավ է, մտավորականների խավ, որը ունի բավականին մեծ հետևորդներ հայաստանյան հասարակության և նամանավանդ երևանյան հասարակության մեջ։ Եվ այս քայլով նաև մնացած մտավորականներին մեսիջ է ուղղվել, որ եթե ընդդիմությանը փորձեք օգնել, ապա ձեր հետ էլ նույն ձևի կվարվենք։ Բայց այս մոտ օրինակ սմբացյանները որևէ խնդիր չունեին, ոնց որ Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ խնդիր չունեին։ Կոմպրոմիս դիրքերը Մարիամ ջան, խնդիր չունեին, խնդիր չունեին, խնդիրը հենց նա ինչ որ ասեցի, որ խավի ներկայացուցիչներ են։ Տեսեք, Նիկոլի ձերբակալումները, օրինակի համար, եթե մենք հիշենք Բժիշկ Չարչյանի ձերբակալումը և կալանավորումը։ Տեսեք, ոչ, բարձրացակապես կապ չունի, թե որ բայց, սա տեսակների հարց է, Նիկոլը ամեն տեսակից ընտրում է մարդ և կալանավորում է, իրեն պետք էր, երևի իրեն ինչ-որ մեկը զեկուցել էր, որ գիտես, բժիշկների շրջանում շատ մեծ ալիք է քո դեմ, դրա համար Արմեն Չարչյանով բժիշկների ձայնը կտրվեց։ Եթե դու կարող եք ինձ հիշացնել, երբ են ինչ-որ բժիշկներ բողոքել Նիկոլից, ես եք ասեմ, այո, բողոքել են, ես չեմ տեսնում։ Նիկոլը Արմեն Չարչյանին կալանքի տակ պահելով կտրեց բժիշկների ձայնը, որտեղ բոլորը հասկացան, որ եթե Չարչյանի պես մարդուն ա կալանավորում, նման վաստակաշատ մարդուն, ապա մենք ով ենք, որ մեզ չկալանավորի, և ձայները կտրեցին։ Նույնը սմբացյանների հետ է, մի կողմ եմ դնում իրենց անձնական հարաբերությունները Նիկոլենց հետ, բան, ստեղ խոսքը խավը ներկայացուցիչների մասին է։ Իսկ ով ասոր չի կարող, կարող մի օր իրանը կալանավորի, կարող մի օր Երկիչ Արամոյին է կալանավորի, իհարկե կարող է, ուղղակի եթե նայում ես իր կալանավորումների վրա, շատ ցայտուն է էլի ինքը միշտ ընտրում մարդկանց, շատ հետաքրքիր է, ընդ որում գիտես, հայր ու տղա կալանավորելը նույնիսկ մարդկության տեսանկյունից ամենաստոր քայլն է։ Ես հիշում եմ սովետական ժամանակներից չգրված օրենք կար, որ մեկ ընտանիքից երկու հոգի բերդ չեն տանում, Նիկոլը դա էլ է անում, և կրկնում եմ, այս ստորությունը հենց նրա համար է, որ մեսիջը մշակութային ոլորդի մարդիկ ընդունեն, իմա մեջները կլնեն մարդիկ, որ այդ մեսիջի վրա թկած կունենան և կշարունակեն ընդիմախոսել Նիկոլին, բայց ցավոք սրտի կլինեն նաև շատ և շատ մշակութային գործիչներ, որոնք ուղղակի լուր կմնան և իրենց շրջապատում կասեն, դե ինչ ասենք, հիմա մի բան ասենք մեզ է տանի կալանավորի։ Սա է վիճակը, Մարիամ ջան, մյուս անգամ արդեն այլ բաներից կխոսանք, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ և մեր ժողովրդին էլ կրկին ասել, որ ես չեմ հուսահատում ձեզ, ես ձեզ ուղղակի ներկայացնում եմ դառը իրականությունը, որի պատասխանատուն առաջի հերթին մենք ենք որպես հավաքական կերպար հայերի, որոնք թե 18-ին, թե 21-ին ընտրեցին Նիկոլին։ Մենք պատժվում ենք նրա համար, ինչ եղել է, մենք դեռևս պատժվելու ենք նրա համար, որ Նիկոլը մինչև այսօր Հայաստանի վարչապետ է, բայց լույս է բացվելու, որտեղ մենք մեր Աստծո պահած ազգ ենք և մենք միանշանանք կարողանալու ենք այս սև գիծը կտրենք և փոխարինել այս սև գիծը լայն, շատ լայն, սպիտակ, լավ հայկական գծով։ Շնորհակալ։